Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, օրերս Կասկադ համալիրի անավարտ հատվածի վերակառուցման հետ կապված գործընթացներում մենք ունեցանք առաջընթաց մի քայլ, որը շատ կարևոր և գործնական փուլի մասին վկայող քայլ էր, դա Կասկադ համալիրի անավարտ հատվածի վերակառուցման, Կասկադ մշակութային հանգույց նախագծի իրականացմանն ուղղված պայմանագրի ստորագրումն էր ներդրող գործընկերոջ հետ, որի հիման վրա կկարգավորվեն կողմերի իրավահարաբերությունները և որի շնորհիվ մեր հետագա ամբողջ գործընթացը կիրականացվի։ Հաջորդիվ նաև նախատեսվում է կնքել հարակից հատվածում գտնվող հողամասի առուվաճառքի պայմանագիրը, որը որ հանդիսանում է ծրագրի իրականացման այն կոմպոնենտը, որը հնարավորություն է տվել մրցույթի պայմաններին համապատասխան ներգրավել ներդրող ընկերությանը, և այս երկու պայմանագրերի տրամաբանությունը և կարգավորումները այնպիսին են, որ կառուցապատման աշխատանքները երկու հատվածներում համայնքապատկան, հետագայում համայնքին հանձնվելիք կառույցի մասով և հարակից հատվածում իրականացվող շինարարությունը պետք է տեղի ունենան զուգահեռ, համընթաց, միաժամանակյա կազմակերպման սկզբունքով, որպեսզի հնարավոր լինի ապահովել ամբողջ քաղաքաշինական պրոցեսի միասնականությունը և համաժամանակյա իրականացումը։ Այս ծրագիրը նաև ներառում է հարակից հատվածում գտնվող համայնքային հողամասի բարեկարգման և որպես քաղաքային այգի այն ձևավորելու նախաձեռնությունը, որը ներդրումային առաջարկի մաս է կազմում, և ամբողջ ծրագրի իրականացման արդյունքում նաև հանգույցներ, մուտքեր և ելքեր դեպի նոր կառուցվող մշակութային հանգույց, թաղամաս և քաղաքային այգի։ Ծրագրի իրականացման նախատեսվող ժամկետը դա շինարարության թույլտվության պահից հաշված 5 տարիների ընթացքն է, որի ամբողջ ժամանակահատվածում պետք է հնարավոր լինի ապահովել մշակութային հանգույցի ամբողջական կառուցումը և այն շահագործման ենթակա վիճակում համայնքին որպես սեփականություն ներդրողի կողմից փոխանցելը։ Այսքանը։ Շնորհակալ եմ, տիկին Թևանյան, իրապես շատ կարևոր պայմանագիր ենք ստորագրել, շատ բարդ գործընթացներով անցած և տասնամյակների խնդիր ենք դրանով լուծում, և ոչ միայն խնդիր ենք լուծում քաղաքաշինական, այլ նաև քաղաքի համար ստեղծում ենք շատ կարևոր ենթակառուցվածք։ Քաղաքը ստանում է 1000-ից ավելի տեղանոց գեղեցիկ համերգասրահ, ստանում է ժամանակակից արվեստի նոր թանգարանի տարածքներ և ստանում է տարատեսակ նոր հանրային տարածքներ, որոնք որ վստահաբար ոչ միայն ոչ թե քաղաքապետարանինն են, այլ քաղաքինն են, և պարոն Սարգսյան, ես գիտեմ, որ ախորժակը շատ մեծ է, բայց այնուամենայնիվ պետք է հիշեցնեմ, որ մենք ունենք պայմանագրային որոշակի, այսպես ասած, տրամաբանություն ֆինանսական, թե ինչքան գումար է ծախսվելու մշակութային հանգույցի վրա։ Խնդրում եմ, փորձենք մնալ այդ մոտավորապես 70 միլիոն դոլարի շրջանակներում և դրանից շատ ավել չանցնենք, այսինքն նախնական 50-ից մենք արդեն դարձրել ենք դա 70-ի կարգի, խնդրում եմ այդ շրջանակներում կարողանանք մնալ, որպեսզի համ արագ առաջ շարժվենք, համ էլ ստանանք որակյալ ենթակառուցվածք։